Նախքան կոալիցիոն հուշագրի ստորագրումը իշխանական ճամբարում բարձրացված աղմուկը միմյանց հասցեին ուղարկված մեսիջները, ամիսներ շարունակ ձգվող հակամարտությունը թեև իրական երանգներ էր պարունակում, այնուամենայնիվ դարձյալ ավարտվեց այն նույն սցենարով, ինչ տեղի ունեցավ 2008 թվականի փետրվարին, երբ կոալիցիոն հուշագիր ստորագրվեց 4 մասնակցով՝ ՀՀԿ, ՊՀԿ, ՕԵԿ և ՀՅԴ։ Օրերս ստորագրված կոալիցիոն հուշագիրն իր բնույթով ու բովանդակությամբ շատ ավելի անտրամաբանական ու տարօրինակ էր, քան նախորդ հուշագիրը։ Նախ այն պատճառով, որ ոչ թե քաղաքական, տնտեսական, սոցիալական խնդիրներին դիմագրավելու, ներկա մարտահրավերները լուծելու խնդիր էր տրված քաղաքական ուժերի առաջ, այլ ավելի պրիմիտիվ։ Նախագահական ընտրություններին դեռ 2 տարի ժամանակ կա, սակայն քաղաքականապես վարկաբեկված օրինաց երկիր կուսակցությունը եւ նույն կարգավիճակին հավակնող Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հայտարարում են, որ սատարելու են Սերժ Սարգսյանին։ Քաղաքական այդ ամուսնությունը ոչ միայն անկեղծ չէր, այլ պարտադրված էր։ Իշխանությունը իր լծակներն օգտագործեց, որպեսզի փաստացի խոստումներ կորզի, ոչ թե օրինաց երկրից, այլ հիմնականում Բարգավաճ Հայաստան կուսակցությունից, որպեսզի վերջինս հանկարծ չփորձի առանձին խաղ խաղալ։ Եթե երկու մարդ իրար հետ ամուսնանում են եւ այդ ամուսնությունը իրենց սերը փորձում են ֆիքսել անձնագրի մեջ կնիքով, դա մի քիչ ծիծաղելի է թվում։ Մարդ պետք է սկզբից սիրի դիմացինին, հետո այդ կնիքը կամ կլինի կամ չի լինի, դա էլ կապ չունի։ Եթե կոալիցիա են, եթե այդ սերը ստիպողաբար է տեղի ունենում, կամ այդ հուշագրով պետք է մարդիկ իրար սիրեն կամ չսիրեն, մի քիչ տարօրինակ է ինձ թվում։ Իշխանությունները շատ խնդրահարույց ժամանակներում են միասին եղել, հետևաբար այնինչ կատարվում է ներիշխանական ճամբարում, հետաքրքիր է միայն այդ կոնտեքստում, ասում է Ժառանգություն կուսակցության ներկայացուցիչը։ Ցանկացած պարագայում դա ներիշխանական ինտրիգներ են, իսկ ներիշխանական ինտրիգները բացարձակ մեզ չեն վերաբերվում այն առումով, որ դրանից մեր խնդիրները լուծված չենք տեսնում, հասարակությունը կոնկրետ խնդիրներ ունի եւ ցանկացած պարագայում այդ խնդիրների լուծումն է, որ առաջնային է։ Այսինքն խորհրդարանական մեծամասնությունը եւ նրանց ձեռք մեկնած Բարգավաճ Հայաստան կուսակցությունն ու օրինաց երկիրը կոալիցիոն հուշագիր ասպացով ապացուցեցին, որ ոչ թե ցկտում են երկրում արմատական փոփոխություններ անել, մեղմել քաղաքացիական պորտքումներ, այլ պարզապես իշխանական կերակրատաշտի առաջ իրենց հաստատուն տեղն ամրագրել եւ ինչու ոչ ընդլայնել։ Ներիշխանական ընդամենը ռեսուրսների տեղաբաշխման խնդիրը, որը կարծում եմ ներիշխանական հարաբերությունների մակարդակում իհարկե հետաքրքիր է, բայց պետական խնդիրների լուծման առումով այդքան էլ էական չէ։ Արդեն նախընտրական տարի է, որ պետք է արդեն ակտիվություն լինի քաղաքական դաշտում, պատրաստվում են ընտրությունների եւ պետք է այդ աշխուժությունը, ինչ որտեղ սրումները, որ կան քաղաքական դաշտում, տեսնել այդ արտության վրա։ Ըստ էության այստեղ քաղաքական տարր չկա, բարոյական արտության վրա պետք է դիտարկել, իսկ ինչպես գիտեք, ցավոք սրտի բարոյականությունը դա քաղաքական կատեգորիա չէ։ Ըստ փորձագետների Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը հուշագրով դիրքային առավելության հասավ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, քանի որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը համարվում է Քոչարյանի հենարանը։ Հավանական է արդյոք երկրորդ նախագահի վերադարձը քաղաքականություն, անգամ հուշագրի ստորագրումից հետո բացառել հնարավոր չէ, ասում է քաղաքագետ Ռուբեն Հակոբյանը։ Ինքը եղել է Հանրապետության նախագահ 2 շրջան եւ ինքը չի կարող քաղաքականության մեջ չլինել։ Եթե նույնիսկ չլինի, միևնույն է իրենք քաշեն դեպի քաղաքականություն, այլ արց է թե ինչ նշաձողով է մտնում քաղաքականություն եւ ինչ խողովակով է ուզում իրականացնել իր քաղաքական հավակնությունները։ Հարցը այստեղ է։ Եվ տեսնենք թե ընթացքում այսինքն ինչ դրսևորումներ կունենա վերադարձը։ Ամենայն դեպս այն լռությունը, որը հիմա ունի, մի առիթով ասել եմ, այդ լռությունը շատ աղմկոտ է։ Կարծես թե բան չի ասում, բայց շատ մեծ աղմուկ կա այդ լռության մեջ եւ քաղաքական շատ ուժեր կան, որոնք իրենց հետագա դիրքորոշումը պայմանավորում են Քոչարյանի կեցվածքով։ Գրող հրապարակախոս Առաքել Սեմիրջյանը սակայն համոզված է Քոչարյանը այդ քայլին չի գնա։ Բացի նրանից, որ Քոչարյանի գործը Հաագայի դատարանում է, բացի դրանից, որ 10 սպանությունները չեն բացահայտվել մարտի 1-յան, ել չեմ ասում հոկտեմբեր 27-ի մասին, այդ մարդու, այսինքն մարդ պետք է խելացնոր լինի, որ այդքանից հետո ինքը մտածի, որ կարող է Քոչարյանը շանս ունի ինչ-որ վերադարձի։ Դա կլինի հայ ժողովրդի ամենավերջին խայտառակությունը։ Արմենի Վարդանյան, Համբարձում Պապոյան, Տիգրան Կասաբյան, Կալանյուս։